Անցյալի հարուստ փորձը հանուն ապագայի բարօրության ներդնելով աշխատել, ստեղծել նոր արժեքներ եւ անել հնարավորը, որպեսի ապրենք Վանաձորում արժանապատիվ կյանքով։ Այս կապակցության մեջ տեղավորվում են Ալեքսանդր Հարությունյանի գլխավոր ցանկություններն ու հույսերը, հանուն որոնց արդարացման Հարությունյանը շարունակում է աշխատել, ստեղծել աշխատատեղեր համակարգացիների համար եւ որ ամենակարևորն է, երբեք չմտածել սիրելի ծննդավայրը լքելու մասին։ Այս ամենի համար պետք է համարցակ լինել, ի վերջո սխալվում են նրանք, ովքեր գործում են, ոչ թե նրանք, ովքեր սխալվելու վախից չեն ձեռնարկում ոչինչ։ Խոսել մի քիչ քիչ եմ սիրում, բայց սիրում եմ կատարել, սիրում եմ աշխատել, իսկ աշխատող մարդը չի կարող սխալներ չունենա։ Աշխատանքի ընթացքում այդ սխալները կարողանում ենք դեպի դրական ուղու վրա կանգնացնել։ Վանաձորի գլխավոր հարստությունը մարդիկ են, անհատներ, ովքեր սիրում են սիրո քաղաքը։ Այդ սիրահարներն էլ բնավ հարուստ են Վանաձորով, քաղաք, որը իր ունեցածով հանդերձ նաև պարարթող է, որը ներդաշնակվելով հոգատար մշակների հետ դեռ պետք է ծաղկի։ Վանաձևը հստակ է, պարարթողը պարզապես պետք է չթողնել առանց ծաղիկի։ Այսօր դաշտը շատ է մեծացել, ուղղակի կարելի է օգտագործել այդ դաշտի ամեն մի ծաղիկը, պետք է քաղել եւ դնել մեր Վանաձևը։ Ալեքսանդր Հարությունյանը ծնվել է Կիրովականում, Ճարտարագետի ընտանիքում։ Ինչպես բոլոր ավանդական ընտանիքներում, այս մեկում ևս Հարությունյանի շինարար հայրը իր մեծ ազդեցությունն է ունեցել որդու մասնագիտության ընտրության հարցում, սակայն մեկ տարբերությամբ նա աշխատանքի է անցնում բարձրագույն կրթություն ստանալուց առաջ։ 1996 թվականին Ալեքսանդր Հարությունյանը ընդունվում է Վանաձորի ճարտարագիտական համալսարան և ստանում տրանսպորտի գծով մեխանիկի մասնագիտություն։ Երկրորդ իրավագետի մասնագիտությունը Հարությունյանը ստանում է Մխիթար Գոշ հայ-ռուսական միջազգային համալսարանում։ Այժմ էլ կրթությունը շարունակում է Հայաստանի Պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում և ավելացնում շինարարի հարուստ գիտելիքները։ Հայոց բանակում ծառայելուց հետո Հարությունյանը ջերուցող ընկերությունում աշխատում է որպես ավագ վարպետ, 2003 թվականին նույն կառույցում գլխավոր ճարտարագետ, մեկ տարի անց էլ հիմնում ու ղեկավարում է Ալեկ Թերմ ընկերությունը, որը մինչ օրս գործում և աշխատատեղեր ստեղծելուց զատ որակյալ ծառայություններ է մատուցում։ Ալեքսանդր Հարությունյանը 2008 թվականից Վանաձոր համայնքի ավականու անդամ է։ Երկու որդիների հայրը այս հաջողությունների համար պարտական է իր հորը, ով մշտապես, ինչպես որդու, այնպես էլ թոռների մեջ սերմանում է հայրենասիրություն և աշխատասիրություն։ Իսկ հայրենասիրությունը սկսվում է ընտանիքում, շարունակվում աշխատավայրում և լիարժեք դրսևորվում սիրելի քաղաքում։ Պատրաստ եմ իմ կոլեկտիվը, քանի գնա, ինչքան ուժ ու եռանդ ունեմ, ամենացոր ձևով ներդրում անել, որ մարդիկ մնան մեր երկրում, մարդիկ ապրեն մեր երկրում, մեր քաղաքում։ Ալեքսանդր Հարությունյանի Վանաձորին ձուլված կյանքը օրինակ է այն ճշմարտության, որ Վանաձորը հնարավորությունների քաղաք է։ Պարզապես պետք է նշմարել լուսապայծառապական ու քայլել դեպի այն, որը Հարությունյանն արել է դեռ մութ ու ցուրտ Վանաձորում, այն ժամանակ, երբ շատերը լքեցին քաղաքը։ Ես պետք է միշտ մնամ Վանաձորում, ապրեմ ու իմ լուման ունենամ մեր քաղաքի համար։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, լուսապայծառ քո ապագան ապա տեսնում եմ ես։